aspect. Nu știu, acum nu mai am la mine, da? Ugarura e o fac dumneavoastră la mână mea fac pe spațiu. Și aici pe altul de la de vedea. Մենք երեք սցենար ենք մշակել, դարաժանքեր, միջնաժամկետ և երկուժամկետ, սա միջնաժամկետ առավելական նպատեսված է շեշտադրումները քաղաքացիների սպասարկման վրա։ Ավտոները որտե՞ղ են սպասելու։ Ավտոմեքենաները սպասելու համար այնտեղ անգարակը ճանաչումը կար։ Սա աշտարակն է դուք եղել այս այստեղ կանգառնալինելու մեքենաների համարն է սպաս։ Այս կողմում կարողան մեքենաները ազատ երթևեկել, բայց եթե ասենք ենթադրենք աշխատի ներդրենք, ես շատ կողմում։ Այդ։ Շատ իսկ մարգարայի ճամփեն կիլոմետրը ընդունել ենք, ես երկուսը դե 5 արած։ Եթե բացվի, մենք կոմպակենք ավտոմերանից հետո արդեն շարունակությունը։ Ես այդ դուրը մեջը երաթեն։ Այդ կարող ապան է երթեր։ Միջի նորոգումով կարանք կարմասնեք, եթե դինը բանա։ Եթե բացվի։ Ամեն ինչ, անհանջատությունից հատ, ծառներին, ամեն ինչ, ամեն ինչ, ամեն ինչ, վաճառվում է, վաճառվում է, հա, ձերի գյուղը մասին խնդրիք, Սիրանը քիչ է, շատ լավ է վաճառվում, անհանջատությունը, ամեն ինչ չի ճիշտ, խմբակը Thank you.